Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, ATV եթերում դինամիտ հաղորդաշարն է։ Ձեզ հետ է Հայաստանի Muay Thai Boxing Ֆեդերացիայի նախագահ Արամ Աբրահամյանը։ Ողջույն հարգելի հեռուստադիտողներ եւ Հայաստանի Կամեկ Ֆեդերացիայի նախագահ Հովհաննես Ղուկասյանը։ Այսօր իհարկե մեր երկու ֆեդերացիաների կողմից կանցկացվեն սեմինար մարզումներ, որտեղ կցուցադրվեն թե կոմբինացիոն եւ թե տեխնիկական վարժություններ։ Այսօր մենք կանցկացնենք ինտենսիվ պարապմունք, էֆեկտիվ հարվածներով եւ էֆեկտիվ կոմբինացիաներով։ Այնպես որ մնացեք մեզ հետ եւ դիտեք այս հետաքրքիր պարապմունքը, որտեղ մասնակցում են թե Հայաստանի Muay Thai Boxing եւ թե Հայաստանի Կամեկ Ֆեդերացիայի լավագույն մարզիկները։ Իհարկե կարող եք այս ամենին դիտել յուրաքանչյուր շաբաթ 00:30-ին ATV դինամիտ հաղորդաշարի եթերում։ Անցնենք առաջ։ Առաջի վարժությունը, սկսում ենք պարապմունքը։ Գնաց, մատները։ Գլուխը, հետը։ Միշտ հավաքված նայում եք առաջ։ Մյուսը։ Ներսից դուրս։ Հակառակը։ Երկու ձեռքերը միացին։ Կամաց ձեռները բացում եք, բայց կարևորը մարմինը պետք է տեղափոխվի ձախից աջ թաթերի վրա, հետո աջից ձախ, այս է։ Մյուս կարևոր վարժությունը, որը ոտու ձեր կապում է իրար, նայեք, բացում եք, անպայման ոտերի աշխատանք։ Գնաց, ձեռները բռնում ենք, ու լավ կորպուսով մեջքը բացում ենք։ Մեջտեղ, ձախ, հետևով գալիս եմ գնաց։ Ձախ ձեռը գնաց աջ ոտի մոտ, այս ձեռը հետ։ 1, 2, 3, 4 և հակառակ։ 1, 2, 3, 4 Հասկացաք, գնաց։ Մյուս կողմ 1, 2, 3, 4 1, 2, 3, 4 Խորը նստեք, 4 5 Մի ոտքը առաջ, մեկը հետ, թռիչքով։ Աշխատվենք ոտքը լավ, բերենք երկու ձեռքերի արանքը։ Ինը, Այսպես ձեռներ դնում եք հատակին, ներեցին, ու կատարում եք ժի, մաքսիմալ, իշքան կարող, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 1, 2, 1, 2, Պատրաստ ասացում ենք անում, բոլորը միասին, գնաց, 1, 2, 3, 4 Հիմա, ուրեմն մայագերի հագած ենք անում, ոտքով, կորպուսով,
լավ առաջ էին գնում, ուրեմն հարվածը ոնց է տեղի ունենում։ Ծունգը հնարավոր չափ ծալած բարձրացում ենք վերև, հարվածը կատարում ենք նույն ձևի հարվածը գալիս է այնտեղ, որտեղից որ հարվածը սկսել ենք։ Պատրաստ, մի հատ աջ, մի հատ ձախ, հաշվի ստար։ 6 Եղավ ծափիս հետ, ծափը տվեցի 1 2 1 2 Հավաքված, աչը արմունգերի ներսից ուղևորվում է դեպի առաջ։ Ոտքը նայեք ինչ ձև է լինում։ Պտտվում է հնարինչափ հարվածը տեղ հասնելու համար։ Նույն ձևին հարվածը հետ է գալու։ 1 2 1 2 3 Նախ եւ առաջ բոլորիդ ցույց է տալի, սենց ծուն չենք խփում, խփում ենք այսպես։ Մտցնում եք ծունկը տազով։ Շատ արագ։ 1 2 3 Տազով մտցնում մոշնի։ 4 Ոտերի աշխատանքը նայեք, մտավ, հոп, էս 1 Հիմա բարձր մյուս ձևը, բարձր ուղղակի մատների վրա կրդորում է։ Պատրաստ։ Տասը վարկյան, վերջի 10 վարկյանն է, բարձր։ Մեկ, այս ձև ենք անում։ 1 2 1 2 10 վարկյան։ Ուրեմն, կատարում ենք մի հատ Սկսում ենք ձախից հարվածը, մի հատ ներսից դրեցինք հարվածը, երկրորդը գալիս է վերև։ Ողում ենք նույնը։ Էյտա ոտը բռնում ես, 1 հետևյալը, քայլով արմուտի հարվածը գնաց, 2 Միաչին ենք կապարում, կանգնում ենք հրիչք, ձախ աչ, ձախը մահայքի։ Մեկը հարվածը ընդունեցինք, երկրորդ հարվածը, նույն հարվածը կատարում է առաջի համարը ձախ հայքի խփի, հարվածը մի քայլ հետ ենք քաշվում, հեմում ենք հետևի ոտքի վրա, հարվածը արեց գրեց սրանից հետո այս ոտքին հարված ենք անում։ Ոտքի հարվածը երբ որ պահում ես, եկավ, բռնեցի, գնաց, 1 Շատ ճիշտ պահին կատարվող հարված է, ոտքի հարվածը բռնելու ժամանակ։ Հենց որ աշխատում ենք շատ աշխուժ։ Մի ոտքի վրա ձեր քաշը պահում եք, և այս ոտը գծում է գնում է հարվածը դեպի իր ծնոտը։ Գալիս է, այս ոտը, կրծնում եք էս ձերով խփում։ Փողում եք, ասենք հարվածի ժամանակ փողում եք։ Այսինքն ոտքը պահեցի, որպեսզի ոտքի հարվածը հանցնես, ուժը հանցնես, հանցրեցի, և արագ պտույտը գնաց։ Ձախ, աջ, ձախ։ Պատրաստ։
4 5 ոտները բարդացա ձիգ թաթերը 2 3 4 Թուլացրեցի տակի պարկացը ինեցանի որ ոտերը չկպնի հանդակ երկնի 6 7 Ամենակսա Ինքը որի կռեցան, միատ գալիսա կպնում է ինձ, միատ դերեք, գնաց, օվա, զգում ես, գնաց, օվա, այդ ես, փորձում ես, միատ ինձ, միատ դերեք, ու արը Արտաս էջերում, 3 4 5 արա, 7 6 5 4 Արգելի հեռուստադիտողներ, այսօր դիտեցինք սեմինար մարզումներ, որը անցկացվեց Հայաստանի Muay Thai Boxing Ֆեդերացիայի եւ Հայաստանի Կ1 Ֆեդերացիայի կողմից։ Վստահ եմ ձեզ դուր եկավ մեր մարզումները, ձեզ դուր եկավ մեր պարապմունքը եւ դուք ստացաք հաճույք այս հետաքրքիր մարտարվեստներից։ Ձեզ հետ էին Հայաստանի Muay Thai Ֆեդերացիայի նախագահ Արամ Աբրամյանը եւ Հայաստանի Կ1 Ֆեդերացիայի նախագահ Հովհաննես Ղուկասյանը։